Արան Աբրահամյան, ապուրի ունի որ թե գրված երեխաների ծնողները պահանջում են որ ձեզ պետքին կալանավորեն ու ձեզ մատնեն իրենց երեխային։ Ծննդատները ոչ մի առնչություն չունեն որ թե գրման հետ։ Ձեզ ասում եմ որ դուք անգամ 1 միլիոն եք առաջարկել ծնողներին։ Նորից կրկնում եմ, խնդրում եմ ճանապարհը կենելու։ Ճանապարհը ազատ է։ Պատմում եք որ ծննդատները ոչ մի կապ չունեն, սակայն ծնողները պատմում են որ հենց ծննդատան։ Ծնողները շատ բան են պատմում, նրանք սուտ ու սխալ կեղծ հավաքածու անդամներ են։ Այսինքն նեցեք ծննդատները ոչ մի առնչություն չունեն։ Լավ, լավ կնի դուք կարգ ու կանոնի հետ ծանոթանալ։ Դե ծանոթ ենք բնականաբար։ Ծանոթ ենք պարոն Աբրահամյան, որ երեխաների արքով վաճառքով եք զբաղվում։ Խնդրում եմ ավելորդ հարցեր չտալ, եթե ձեզ ծննդատները ոչ մի առնչություն չունեն, նորից կրկնում եմ։ ԱՀԱՀ հաղորդակցության մեջ է նշվում է շատ բան են ներում։ Ամենաճանր մեմատրանքը ձեր առաջադրվում է։ Մի վարկյան ժողովուրդ։ Ժողովուրդ